Դաժանսպանություն Մասիսում 17-ամյա երիտասարդին Մասիսի Երևանյան փողոցից տեղափոխել են հիվանդանոց, Փարանոցի և կրծքավանդակի կտրած ծակած վերքերով։ Դժբախտաբար երիտասարդը ճանապարհին մահացել է։ Իրավապահները պարզել են, որ սպանվածն իր հասակակցի հետ կենցաղային բնույթի խնդիրներ է ունեցել։ Պայմանավորվել են հանդիպել Մասիսի առաջին հիմնական դպրոցի մոտ գտնվող չշահագործվող գորգագործական արտադրամասի տարածքում։ Պարզաբանումները վերածվել են վեճի և նրանցից մեկը դանակով հարվածել է մյուսի պարանոցին ու կրծքավանդակին, այնուհետև փախել։ Իրավապահները գտել են Մասիսի 17-ամյա բնակչին և բերման ենթարկել։ Նա խոստովանել է արարքն ու պատմել դեպքի մանրամասները, որոնք նախաքննության շահերից ելնելով ոստիկանությունը չի հրապարակում։ Կասկածյալը ձերբակալվել է։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։